Հայկական կողմի նախաձեռնությամբ այսօր հեռախոսով զրուցել են Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը։ Քննարկվել են երրակողմ հայտարարություններում արձանագրված պայմանավորվածությունների կատարումը, հայ-ադրբեջանական սահմանազատմանը, տարածաշրջանային անվտանգությանը վերաբերող հարցեր։ Այսօրվանից ուժի մեջ են մտնում կորոնավիրուսի դեմ պայքարի նոր սահմանափակումները։ Հայաստանում հանրային սննդի կետեր, հյուրանոցներ, մարզասրահներ, համերգասրահներ եւ մշակութային այլ վայրեր քաղաքացիների մուտքը թույլատրվում է միայն պատվաստման հավաստագրով կամ թեստի բացասական արդյունքով։ Երկրորդ անգամ է այս կոլապսը լինելու։ Մարդու իրավունքների պաշտպանը զեկույց է ներկայացրել հոգեկան առողջության կենտրոններում տիրող իրավիճակի մասին։ Հայաստանի հոգեբուժական հաստատություններում ապրող մարդկանց իրավունքների ոտնահարման դեպքերը շարունակվում են, հայտարարում է Արման Թաթոյանը։ Ռուս-ուկրաինական լարվածության ֆոնին Ռուսաստանը զինծառայողներից ու ռազմական տեխնիկայից բացի նաև կործանիչներ է տեղափոխում Բելարուս, ինչ այդ ԱՄՆ նախագահն է ժամանել Քեմփ Դեյվիդի նստավայր ազգային անվտանգության թիմի հետ քննարկելու ռուս-ուկրաինական ճգնաժամը։